պետության ոչ մի բանից չեմ կարողանում օգտվեմ։ Էլ ինչի համար ենք ապրում։ Ինչի համար ենք էլ ապրում, եթե մենք պետքա պայքարենք, ես մեղավոր եմ, որ ողջ եմ վերադարձել այսօր, մեղավոր եմ, որ ոչ մի վիրավորված տեղ չունեմ, առաջի կարգի հաշվանդամ չեմ։ 1988-ին ընդամենը 17 տարեկան էի, ասում է Սուսաննան, նորեի ավարտել դպրոցը, այլ երազանքներ ունեի։ Ճակատագրական մի օր, սակայն, պատահաբար հայտնվում է շատերի հավաքավայր դարձած ազատության հրապարակում և այդ օրվանից տանը նրան հազվադեպ էին տեսնում։ Ազատության հրապարակում էր, հետո արդեն Տիգրամեջ ջոկատի տղաների հետ սամանին։ Մասնակցում է գրեթե բոլոր մարտական գործողություններին և զինադադարից հետո առողջական խնդիրներով վերադառնում տուն։ Վերադառնում է, բայց չի դադարում պայքարել։ Արդեն 20 տարի է Սուսաննան պայքարում է արժանապատիվ կյանքով ապրելու, օրվա հացը վաստակելու համար։ Ես իմ լավ տարիները ծախսել եմ ազգիս համար։ Լավ տարիները ծախսել ենք եւ շարունակում ենք ծախսել։ Ոնց անեմ, ասեք, ես կարող եի, չէ՞, մյուսների նման փող կուտակեի, ես ունեցել եմ իմ օբյեկտներն էլ եմ ունեցել, իմ խանութներն էլ եմ ունեցել, բայց ամեն ինչ վաճառել եմ, դրել եմ ազգիս համար։ Լավ, մի րոպե, ես ունեմ։ Իսկ հիմա ես ոչ մի բան չունեմ, 100 դրամ տրանսպորտի փող չունեմ։ Սոցիալական այս անարդարության հետ միայն Սուսաննան չէ, որ չի կարողանում հաշտվել։ Արդեն մեկ շաբաթ է բազմաթիվ ազատամարտիկներ ժամանակին հանուն այրենիքի, իրենց կյանքը վտանգելու արժանի և միաժամանակ նվազագույն փոխհատուցումը փորձում են ստանալ նստացույց անելով, բողոքելով Հանրապետության նախագահին, կառավարությանը բողոք նամակներ գրելով։ Պահանջում ենք, որ սոցիալական հարցերը կարգավորեն մեր, որպեսզի կարողանանք գոնե անվճար երթևեկել։ Ազատամարտիկներ կան, որոնք ասենք զոհվել են, իրանց ընտանիքները մտնում են դատարկություն ատիրում տները, սոված են մարդիկ, չունեն ոչ մի բան։ Ազատամարտիկները ցանկանում են արժանապատիվ ապրել այն երկրում, որի համար կռվել են, որի համար զոհվել են իրենց ընկերները։ Այսօրվա իմ պահանջը ոչ թե մենակ այդ իմ պահանջն է, այլ իմ ազգի բոլոր պատերազմի մասնակիցների պահանջն է, որ մեզ գնահատեն մեր արժանի գնահատականներով, որ մեզ էլ չանտեսեն։ Մեր նախագահն ասում էր, Սերժ Սարգսյանը, որ ոչ մի զինվոր, ոչ մի պատերազմի մասնակից չի անտեսվելու, բայց այսօր ես այդ անտեսվածներից մեկն եմ։ Այս նրանք, որ ես հանել եմ, ո՞ւմ ա պետք էսի, ինչի՞ս ա պետք, տվել են այս դատարկ դակումենները, ո՞ւմ ա պետք։ Ես ինձ ոչ կշտացնում ա, կամ ես իրանց տված մեդալները, ոչ է իմ երեխու փորնա կշտան, որ մեկին էսի ցույց տամ, կարակ ինձ ասեք, որ ոչ մի բանով չեն օգնում։ Վերանայել զինծառայողների կենսաթոշակները, զոհված զինծառայողների ընտանիքներին տրվող պետական աջակցությունը, սոցիալական մի շարք խնդիրներ կարգավորող ազատամարտիկների 12 կետանոց նամակն արդեն կառավարությունը ստացել է։ Կառավարության աշխատակազմի քաղաքացիների ընդունելության և դիմումների քննարկման վարչության պետն այսօր էլ խոստացավ, առավելագույնը մեկ ամսում ազատամարտիկները նամակի պատասխանը կստանան։ Ազատության հրապարակում նստացույց անող ազատամարտիկների բարձրացրած խնդիրները մեկնաբանել են Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Ըստ նրա, այդ հարցերը գտնվում են Պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում։ Պաշտպանության նախարարի հանձնարարականով սոցիալական վարչության պետը 2 անգամ այցելել է ազատամարտիկներին, քննարկել է նրանց բարձրացրած խնդիրները, հնարավոր լուսման ուղիները։ Ըստ Արծրուն Հովանիսյանի, եթե կառավարություն ազատամարտիկների նամակը հասցեագրի իրենց, ապա իրենք պատրաստ են օգնություն ցուցաբերել։ Իսկ մինչ այդ մերօրյա անտեսված հերոսները չեն դադարեցնի իրենց պայքարը և կպահանջեն սոցիալական արդարություն։ Սոնա Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Երկիրն Այսօր։